կարծում եմ, տիկին Ավետիսյան, մեր ավելացված եկամուտները հիմնականում ուղղելու ենք ճանապարհաշինական աշխատանքներին, մասնավորապես նոր ճանապարհային հանգույցների շինարարությանը, ճանապարհների հիմնանորոգման աշխատանքներին եւ հիմնական շեշտը պետք է դնենք ճանապարհների վիճակի բարելավման վրա, սա է լինելու հավելյալ եկամուտների ծախսման ուղղությունները, հիմնական ուղղությունները եւ իրականում նաեւ արդեն կարծում եմ մի որոշ շրջան անցել ենք, որպեսզի անդրադառնանք եւ հասկանանք օպտիմալացման ինչ հարցեր ունենք եւ այդտեղ հաստատ շատ եւ շատ հարցեր են բացվել եւ երևի թե կարտապատվիրակենք այդ ծառայությունը, որպեսզի կողքի աչքով մի հատ մեր ներքին պրոցեսներին վերլուծություն արվի մեր ներքին պրոցեսներում, հասկանանք որտեղ ունենք անիմաստ մեծ ծախսեր եւ այդ ծախսերի վերաբաշխումները նույնպես պետք է իրականացնենք։